Նրանտապանիրն է դեմոկրատական այլ ընտրանկուսակցության ղեկավար քաղաքական վերլուծաբան Սուրեն Սուրենյանցը։ Պարոն Սուրենյանց, եկեք նախ սպասվող դիմընտրություններին անդրադառնանք։ Ձեր կուսակցությունը մասնակցելու է դեկտեմբերի 5-ին նշանակված դիմընտրություններին, որպես կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար առաջադրվել եք նոր հաճնում։ Միաժամանակ ձեր գրառումներում անդրադառնալով արդեն իսկ որոշ համայնքներում կայացած ընտրություններին նշել եք, որ դրանք հեռու են ժողովրդավարությունից։ Կխնդրեմ նախ մանրամասնել, ինչ նկատի ունեք նման բնորոշում տալով եւ այդ պայմաններում ինչպես է գնահատում ձեր կուսակցության հնարավորությունները։ Ժողովրդավարությունից հեռու բնորոշում տվել եմ կամ ֆարս եմ համարել ժողովրդավարությունը Հայաստանում, որովհետև իշխանությունը բոլոր այն համայնքներում, որտեղ պարտվել է, փորձում է տարբեր մեխանիզմներով սրբագրել ընտրությունների արդյունքները։ Գյումրիում դա տեղի ունեցավ մի հայտնի տերմինով, որ կոչվում է մանդատագողություն, այսինքն ազգային անվտանգության ծառայությունը ճնշումներ բանեցրեց Պալասանյան դաշինքի վրա եւ նրանց հակեցին կոալիցիա կազմել քաղաքացիական պայմանագրի հետ։ Բոլորս գիտենք, որ Բուտաֆորիկ է այնտեղ Պալասանյան դաշինքի քաղաքապետը, որտեղ վստահության մյուս բոլոր առանցքային պաշտոնները զբաղեցնելու են ԿՊ ներկայացուցիչները, սա այն պարագայում, երբ ԿՊ-ն կրկնակի մերժել է Գյումրին, կրկնակի մերժել էր ԿՊ-ին, ցածր մասնակցությունը աննախադեպ Հայաստանի պատմության մեջ, եւ երկրորդը ԿՊ-ն առաջի տեղում չէր հայտնվել, այսինքն ակնհայտ էր, որ Գյումրիում չեն ուզեցել տեսնել ԿՊ իշխանություն։ Սա ակնհայտ էր, նույնիսկ խորքային վերլուծության անհրաժեշտություն չկա։ Այս ցածր մասնակցության մակարդակը միայն բավարար է նման հետևության գալու համար։ Երկրորդը բարեբախտաբար վարչական դատանը մերժեց Տաթևի ընտրություններին էր վերաբերվում, որտեղ մեկ ձայն չէր բավականացնում, որպեսզի ԿՊ-ն իշխանություն ձևավորի, եւ մյուս երկուսն էին կարողանում իշխանություն ձևավորել, ԿՊ-ն դիմեց վարչական դատարան, իբր որ դրա համար բոլորի համար ակնհայտորեն հիմքեր չկային։ Բարեբախտաբար ասում եմ, վարչական դատարանը մերժեց։ Իսկ ինչ կատարում է Մեղրիում, ուղղակի չասեմ, զավեշտի ժանրից է, որովհետեւ Արամ Սարգսյանին ու նրա կուսակցությանը կարելի է բազմաթիվ հարցերում քննադատել, բայց Արամ Սարգսյանի կուսակցությանը մեղադրել նրա համար, որ ընտրակերտ ծառայություն է արել, կաշարք է բաժանել այն պարագայում, երբ այդ կուսակցությունը 20-25 տարի այդ երևույթի դեմ է պայքարել, մի քիչ զավեշտալի է։ Ես այսինքն պետք է ժողովրդավարության կանոնը հենց դա է, երբ որոշ դեպքերում արժանապատվորեն ընդունում ես պարտությունը, եթե պարտությունը չես ընդունում, փորձում ես տարբեր մանիպուլյացիաներով համապետական իշխանության ռեսուրսները օգտագործելով սրբագրել ընտրությունների արդյունքները, դա մեղմ ասած ֆարսի է վերածում ժողովրդավարությունը, որովհետև ժողովրդավարությունը միայն ֆորմալ ընթացակարգերը չեն, երբ որ ընտրությունների օրը լցոնում չի լինում կամ ճիշտ են հաշվում, հա, միայն դա չէ ժողովրդավարությունը, ժողովրդավարությունը նաև ընդդիմության հաղթանակ է ենթադրում, նաև ենթադրում է այլակարծության հաղթանակ, նաև ենթադրում է իշխող կուսակցության պարտություն որևէ համայնքում, սա ողբերգություն չի, սրան պետք է հաշտվի, այլապես մենք կվերականգնենք հին բարի ավանդույթները ճակերտների մեջ, եւ բոլորը հանրապետական էին, համայնքապետերը կամ քվոտայով նաեւ 1-2 այլ կուսակցություններից, հա։ Հիմա գանք մեր մասնակցությանը, ես միշտ մասնակցային եմ դեմոկրատիայի կողմնակից, այն դեմոկրատիայի համար պետք է պայքարել, եթե ես միայն դժգոհ եմ, բայց չպայքարեմ, կներեք, դա կուսակցության գործառույթ չէ։ Ես թե մինչև 2018-ը, թե 2018-ից հետո միշտ կողմ եմ եղել մասնակցային դեմոկրատիային, երբ որ դու պայքարում ես եւ քո պայքարով ընտրական համակարգերի, դեմոկրատական համակարգերի որակը փորձում ես բարձրացնել։ Այդ նույն նկատառումների ձեռնելով մենք մասնակցում ենք 3 տեղ ենք մասնակցում։ Կուսակցությունը իր առանձին համամասնական ցուցակով մասնակցում է նոր հաճնի համայնքի ընտրություններին, ցուցակ, այո, ճիշտ ասացի, գլխավորում եմ ես, 17 հոգանոց ցուցակ ունենք, ներառական ցուցակի, այսինքն գրեթե բոլոր համայնքներից խոշորացվող ներկայացուցիչներ ունենք, անկուսակցականների չենք ներառել, մեր կուսակցական թիմով ենք մասնակցում տեղի իմ գլխավորությամբ,
կարծում եմ բավականին լավ շանսեր ունենք, որովհետև համայնքի համար նախ հարազատ է, երկրորդը քաղաքական խոսքով ենք ներկայանում, ասեմ, որ իշխանությունը իշխանության հետ տարբեր ասոցիացիաներ ունեցող երեք ցուցակ է մասնակցում այդտեղ ընտրություններին, ըստ ամենայնի թե Բալասանյան Դաշինքի էֆեկտն են ուզում կրկնեն, օրինակ Նորհաշնի քաղաքապետի ցուցակով, Դաշինքով, թե փորձում են կեղծ իմիտացիայի տպավորություն թողել, որտեղ համայնքի գյուղապետերից մեկը, որը Նիկոլ Փաշինյանի շտաբներից մեկի ղեկավարն է եղել, առանձին ցուցակով է մասնակցում, սա իմ համար տարօրինակ է։ Եվ բացի այդ երեք ցուցակներից և բացի մեզանից առաջադրված է նաև հայ հեղափոխական դաշնակցությունը։ Այսինքն բոլոր փոփոխությունների տրամադրված ընտրողները պետք է ընտրություն կատարեն մեր և դաշնակցության միջև, ովքեր ուզում են փոփոխություններ։ Հիմա ընտրողի խնդիրն է, փոփոխություն ուզեցող, իմ կարծիքով մեծ մասը փոփոխություններ են ուզում, մարդկանց խնդիրն է կընտրեն այնպիսի ընդդիմադիրի, որը ապագայի օրակարգ է ձևակերպում և դուրս է սև սպիտակ կոնֆիգուրացիայից, թե կընտրեն դաշնակցությանը, որ ասոցացվում է Ռոբերտ Քոչարյանի հետ։ Արդեն սա թողում եմ ընտրողի հայեցողությանը։ Ես դրա պատասխանի իհարկե մասամբ գիտեմ, բայց ամեն դեպքում ընտրողը թող որոշի, անցյալի հետ աղերսվող ընդդիմության է ուզում ձայն տա, թե ապագայի օրակարգ ձևավորող ընդդիմությանը։ Քաղաքական խոսքով։ Հա, եւ երկու տեղ են առաջադրվել, կներեք, մի տեղ ուրեմն Երեգնաձորում Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ դաշինքով մասնակցում եւ արդեն իսում համերաշխություն կուսակցության հետ դաշինքով եղել են տեղական նախաձեռնություններ, ծրագրերի ծանոթացել ենք, տեսել ենք, որ համայնքային զարգացման ծրագրերը ռացիոնալ են եւ որոշել ենք աջակցել այդ էլիտաներին։ Քաղաքական խոսք ասացիք, տարբերվելու եք մյուս կուսակցություններից, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ գիտեք, հասարակությունը հոգնել է իշխանության պոպուլիզմից և ընդդիմության, դիտղոսային ընդդիմության պոպուլիզմից, հա, հասարակությունը սև սպիտակից հոգնել է, հասարակությանը պետք է ցույց տալ դեպի ապագա տանող ճանապարհ, ի վերջո երկիրը պատերազմով չի փակվել, չի սպառվել, երկիրը այս փորձությունից դուրս անել է պետք, իսկ դրա համար պետք է ցույց, ոչ թե ներկայի ու անցյալի այդ հակադրության մեջ անթատ պարփակվենք եւ անթատ անznավորենք այս կողմից, այն կողմից, այլ փորձենք ցույց տալ ապագա տանող ճանապարհ, այլ օրինակ ինչպես պետք է զարգացնել համայնքը, օրինակ ինչի անթատ նեգատիվ խոսել, երբ որ օրինակ ես մի ոչ քաղաքական բան ասեմ, օրինակ ես համայնքի ընտրողներին առաջարկելու եմ բոլոր համայնքներում, վարչական տարածներում մինիմում խնդիր ունենք, ունենանք մեկ ֆուտբոլի խաղադաշտ ունենալու։ Գիտեք, որովհետև անթատ պետք չէ, անթատ այդ զրույցները կոռումպացված Քոչարյան, Դավաճան, Փաշինյան, բան, հասարակությունը հոգնել է, որովհետև ինչքան կարող ենք ռևիզիայի ենթարկել մեր անցած 30 տարին։ Սրանից հոգնել, պետք է ելքեր ցույց տալ դեպի ապագա, որովհետև ի վերջո այսօրվա իշխանությունն էլ, այսօրվա տիտղոսային ընդդիմությունն էլ կփոխվեն, բայց երկիր ունի խնդիրներ։ Երբ որ ես քննադատում եմ իշխանությանը, որպես կանոն առաջարկում եմ այլընտրանքային լուծում առաջարկել։ Եթե պիտի քննադատեմ ուղղակի քննադատելու համար, լուրջ չի։ Ձեզ և ձեր կուսակցությանը հաջողություն եմ մաղթում, պարոն Սուրենյան։ Հիմա որպես քաղաքական վերլուծաբան կխնդրեմ մեկնաբանել G20 գագաթնաժողովի շրջանակներում կայացած մի քանի հանդիպումներ, մասնավորապես Թուրքիայի և ԱՄՆ նախագահների մասնակցությամբ ընդհանուր գագաթնաժողովի հետ կապված ինչ դիտարկումներ ունեք։ Բայդեն հանդիպումը ավելի շատ ֆիքսեց թուրք-ամերիկյան հարաբերություններում առկա խութերը, քան հակառակը, որովհետև սկզբունքային խնդիր չլուծեց Էրդողանը այդ հանդիպումով, մասնավորապես ինքնաթիռների գնման հարցում և մի շարք այլ խնդիրներում, Սիրիայի, որ նա ակնկալում էր Միացյալ Նահանգներից զիջումներ, նա չստացավ այդ զիջումները և բնական է, որովհետև Էրդողանը ռուսական գծի վրա շատ է խորացել, որպեսզի Միացյալ Նահանգների նախկին վստահությունը կարողանա վերականգնի։
ուղակի չի կարող։ Իհարկե Միացյալ Նահանգների համար Թուրքիան մնում է կարևոր գործընկեր, բայց Թուրք-ամերիկյան հարաբերություններում ակնհայտ ճգնաժամ կա, որը շատ շուտ չի հաղթարվելու։ Էրդողանը Թուրքիա վերադառնալիս օթանավում հարցազրույց էր տվել եւ հայտնել է, որ Հայաստանի վարչապետը իբրև թե զրուցել է Բաքվի բռնապետի հետ, նրանք խոսել են տարածաշրջանում 6-ի հարթակ ստեղծելու հնարավորությունը։ Նախ Էրդողանի կողմից նրաման տեղեկատվական արտահոսքերը ինչ նպատակին հետապնդում եւ երկրորդ այդ ձևաչափի հետ կապված ինչ հնարավորություն կա որտեղ։ Երկրորդ դեպքն է, երբ որ Էրդողանը արտահոսք է ապահովում։ Առաջինը, եթե հիշում եք, նա ասաց, որ Վրաստանի վարչապետը պետի միջոցով Փաշինյանը այ թուրքական հարաբերությունները կարգավորելու ցանկություն է հայտնել, հիմա շատ ավելի սենսացիոն լուր է հաղորդում։ Գիտեք, ցավալին այն է, որ մեր պաշտոնական լրահոսը տեղեկատ պաշտոնական լրահոսի մակարդակով այդ լուրը ոչ հերքվել, ոչ հաստատվել է, եւ հիմա ցավալիորեն մեր տեղեկատվության միակ աղբյուրը Էրդողանի այդ ռեպլիկն է։ Դա ցավալիորեն եմ ասում, օրինակ ես շատ կուզեի, որ կամ հաստատվեր, կամ հերքվեր, ի վերջո եթե նույնիսկ թշնամի պետությունների ղեկավարներ կոնտակտ ունեցել, ես քարանձավային ընդդիմության ներկայացուցիչ չեմ, սա շատ նորմալ կվերաբերվի, բայց իմանանք այդպիսի կոնտակտ եղել է, թե չի եղել, որպեսզի կարողանանք ըստայ դեմել վերլուծություն անել։ Էրդողանը նման սլիվները պատահական չի անում, շատ փորձառու գործիչ է եւ պատահականություններ նրա մատուցմամբ դժվար է ակնկալել։ Ըստ երևույթին նա փորձում է նեղ գցել Հայաստանի իշխանությանը, այսինքն օրակարգ պարտադրել կամ թելադրել, ինչ դիվանագիտության մեջ շատ փորձարկված տեխնոլոգիա է, այսինքն լինելով անհամեմատ հզոր երկրի ղեկավար, քան է Հայաստանը, բնականաբար փորձում է անհրաժեշտ պահի անհրաժեշտ սլիվներով մեր հանրային տրամադրությունների վրա ազդել այլ խաղացողների մոտ, գուցե Փաշինյանի նկատմամբ վստահությունը թույլատրել, մոտավորապես հասկացաք ինչ ենթատեքստ եմ դնում, որովհետև երկու սլիվն էլ ենթադրում է, որ օրինակ ռուսական գործոնը շրջանցելով մի դեպքում Փաշինյանը ուղիղ կոնտակտ է ունեցել Վրաստանի վարչապետի հետ կամ նրանով իշխոր, գործընթաց է փորձել գեներացնել, մյուս դեպքում Ալիևի կամ Թուրքիա իշխոր կերպ Ալիևի հետ է փորձել կոնտակտ ունենալ, այսինքն սա մի քանի խնդիր է հետապնդում Էրդողանը, բայց այդ խնդիրները բխում են թուրքական պետական օրակարգից, դրա համար իրան դատապարտելը ծիծաղելի նույնիսկ լինի։ Բնականաբար կայացած երկիր է, կայացած պետական ինստիտուտներով, ինքը շատ լավ հասկանում է որտեղ ինչ ասի, որտեղ սխալվի չագերտների մեջ եւ այլն։ Հիմա 3+3 ձևաչափի հնարավոր գործարկումը ինչպես է դիտվում։ Գիտեք, այդ ձևաչափը մոտ ապագայում Միսուայրուն չի ստանա, սա ճիշտ հասկանանք, սա ինչ է։ Իսկապես ֆորմալ առումով նախաձեռնությունը դուրս է եկել Էրդողան Ալիև զույգից, ֆորմալ առումով, բայց սա տարածաշրջանային նոր աշխարհակարգի, ռուս-թուրքական աշխարհակարգի ֆորմալիզացված բանաձևն է 3+3։ Այսինքն այս ֆորմատի ձևավորման հարցում ես այն քաղաքական գործիչներից եմ, որ խորապես համոզված եմ, որ հավասարապես թե Անկարան, թե Մոսկվան շահագրգռված են, որտեվ 44 օրյա պատերազմից հետո ռեգիոնում նոր ստատուս քվո է ձևավորվել, այդ ստատուս քվոն ինստիտուցիոնալ ինչ-որ դրսևորում պետք է ստանա։ Ես Հայաստանի իշխանությանը խորհուրդ չեմ տա միանգամից մերժել կամ ընդունել այս ֆորմատը, պրոցեսներ են գնում բազմաշերտ։ Եվ քանի որ Հայաստանի դիրքորոշումից խոսեցիք, ես հիմա մեջբերեմ արտգործնախարարության խոսնակի արձագանք այդ ձևաչափին։ Մեզ համար սկզբունքային է, որ այն հնարավոր թեմաները, որոնք կարող են քննարկվել այդ ձևաչափում, որևէ կերպ չհամընկնեն այլ ձևաչափերի մանդատի եւ քննարկման հարցերի շրջանակի հետ։ Սա մերժում է, թե ոչ։ Դա մերժում չի, բայց անիրական ցանկություն է։ Մերժում չի, իհարկե։ Բավականին ռացիոնալ տեսքով էլ արտահայտված միտք է, բայց իրական չի, այսինքն եթե թարգմանաբար փոխակերպենք դիվանագիտական լեզվից մի քիչ ավելին կարելի կենցաղային հայերենի, նշանակում է, որ մեր ԱԳՆ-ն ասում է, ինքը դեմ կլինի, որ օրինակ Ղարաբաղի հարցը
քնարկվի այս ձևաչափը Մինսկի խմբի համանախագահության փոխարեն, բայց սա ցանկություն է, որը հայկական կողմը չի կարող իրականություն դարձնել, որտեղ ուզենք թե չուզենք, 3 գումարած 3-ում քնարկվելու է նաև Ղարաբաղի հարցը։ Այսինքն ավելի գլոբալ հարցեր են քնարկվելու, որի համատեքստում նաև Ղարաբաղի հարցը, որովհետև ասեցի, չէ՞, սա ռուս-թուրքական համաձայնությունների կամ հարաբերությունների հետևանքով ստեղծված ռեգիոնալ նոր աշխարհակարգի բանաձևն է։ Մի քանի օր առաջ մենք տեսանք, որ Զախարևան հայտարարեց, որ իրենք շահագրգռված են, հույս ունեն, որ արագ կգործարկվի ձևաչափը, բայց ԱՄՆ-ն խանգարում է։ Նաև գիտենք Վրաստանի մերժողական դիրքորոշումը։ Հիմա ԱՄՆ-ն իսկապես կարողանա խանգարել։ ԱՄՆ-ն ուզում է այս կոնֆիգուրացիայով ստանալ իր բաժինը։ Այսինքն ինքը 3 գումարած 3-ին դեմ է, գուցե կողմ է, օրինակ 3 գումարած 3, գումարած 2 բանաձևին, որովհետև ինքը եւ Եվրամիությունը նույնպես ներգրաված լինեն, կամ գուցե այլ կոնֆիգուրացիայի պատկանումը։ Միացյալ Նահանգներում շատ սթափ մարտիկ են իշխանության ղեկին, տուրբուլենտ են շրջանից հետո, երբ որ Թրամփն էր, Բայդենի վարչակազմում հասկանում են եւ ընդունել են ըստեղության այն փաստը, որ ստեղ հեգեմոն դերակատարություն ունենալու է Ռուսաստանը, մասամբ Թուրքիան, եւ չեն փորձելու դա սրբագրել այդ իրողությունները։ Ռուս-թուրքական հեգեմոնիան այս տարածաշրջանում չեն փորձելու սրբագրել, իրենք հիմա կենտրոնացած են Խաղաղ օվկիանոսում եւ այդ ռեգիոնում, եւ մեր ռեգիոնը իրենց համար առաջնահերթություն չէ։ Իսկս սպասել, որ Միացյալ Նահանգները ստատուս քվո է ստեղ փոխելու, այդպես չի։ Ուղղակի ինքը ուզում է տարբեր ձևերով մասնակցություն ունենալ, պատահաբար չէր, որ պատահական չէր, որ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարը այդ հայտարարությունը հնչեցրեց Թբիլիսիում։ Երբ որ հյուրընկալվել էր օրեր առաջ, դա պատահական չէր, որտեղ Վրաստանը վերապահումներ ունի այդ 3 գումարած 3-ի հետ կապված, Ռուսաստանի հետ կապված խնդիրները, փորձելու են Վրաստանի միջոցով սրբագրումներ, խմբագրումներ անել, որպիսի 3 գումարած 3-ը փակ ակում չլինի, առնվազն Միացյալ Նահանգների եւ Եվրամիության շահերը չանտեսվեն։ Այդ պայմաններում մեր մասնակցությունը արդեն այդքան էլ վտանգավոր չէ։ Գիտեք, ցանկաց քաղաքական գործչի համար վտանգավոր չվտանգավոր վիճակներ չկան։ Հիմա պատերազմից հետո ցանկացած ֆորմատ մեր համար ռիսկային է, որտեղ պատերազմում պարտված երկիր ես, ինչ էլ ստեղծվի այդ պատերազմի ստատուս քվոն, հետ պատերազմյան ստատուս քվոն ամրագրելու համար է ստեղծվում։ Ինչ էլ որ ստեղծվի, ինչ էլ որ ստեղծի, կրկնում եմ, 3 գումարած 3, ուզում եք դրեք, կամ եթե ֆիլմը սիրում եք 3 գումարած 2 դրեք, միևնույնն է, ինչ էլ ստեղծվի, մեր համար ռիսկային է լինելու, որտեղ մենք պարտված երկիր ենք, այստեղ ռիսկերը կառավարելու խնդիրն է։ Դրա համար եմ ասում, Հայաստանը ոչ ոգևորված այո պիտի ասի առաջին, ոչ կտրուկ ոչ, որովհետև Հայաստանից շատ քիչ բան է կախված, Մոսկվայում կորոշեն եւ վերջը Հայաստանը ինչ որ ձևով կմասնակցի։ Այստեղ կարևորը ռիսկերը կառավարելն է, դրանք չաշնելն է, որովհետեւ ինչ էլ ստեղծվի, դա կասկածի տակ չի դնելու ռուս-թուրքական համաձայնությունների հենքով ձևավորված ստատուս քվոն։ Պարոն Սուրենյան, կխնդրեմ անդրադառնալ նաեւ մեզ համար շատ ցավոտ հարց՝ Մեղրի Միջանցք, ի վերջո ինչ գործընթացներ են այդ ուղղությամբ ընթանում։ Սա այն հարցերից մեկն է, որ Հայաստանը միջև վերջ պնդելու է, որ դա ճանապար է, արևը պնդելու է, որ ստացավ միջանցք, այսինքն Ռուսաստանը չեզոք ինչ որ դիրքորոշումներ է արտահայտելու, Երևանում ասելու են դա բանը ճանապարհը, Բաքվում մի քիչ փոխեն ձևակերպումները, Բաքվի համար ավելի հաջող արտահայտություն կանեն, որտեղ Ռուսաստանը ստույցան այս պրոցեսից չի տուժելու, այլ ընդհակառակ իր ռազմական ներկայությունը մեր հայրենիքի մի մասում ամրապնդելու է Սյունիքում։ Ինչ նկատի ունի։ Դե վերահսկողությունը ճանապարհի ակնհայտորեն իրականացվելու է ռուսական զինուժի կողմից, որովհետև պարզ է, չէ՞, Ադրբեջանը դնելու է խնդիր, որ անվտանգության խնդիր կա այդ երկաթուղու կամ ճանապարհի
Եվ բնականաբար այստեղ ռուսները իրականացնում են վերահսկողություն։ Մանավանդ քանի որ ռուսական զինուժը ներկայություն ունի Հայաստանում, այս խնդիրը կարծում եմ գրեթե համաձայնեցված լուծված հարց է։ Այստեղ շատ կարևոր է այդ ճանապարհի մաքսային եւ անձնագրային վերահսկողությունը ով է իրականացնելու։ Այս հարցի պատասխան առայժմ չունենք։ Երբ որ այս երկու բաղադրիչի պատասխաններ կունենանք, հստակ կարող ենք ասել, դա միջանցք է, թե ճանապարհ է։ Ամեն դեպքում դա ստանդարտ ճանապարհ չէ, վստահ եղեք, որտեվ սուբյեկտության մասնակի կորուստ գոնե ունենում ենք, թեկուզ այն պատճառով, որ ռուսական ուժերն են վերահսկելու, բայց լիարժեք միջանցք էլ կարծում եմ չի լինի, այսինքն ինչ որ միջանկյալ մի տարբերակ կգտնվի, որը Հայաստանի համար իհարկե ռիսկային է, բայց մի հատ հարց տամ, իսկ Հայաստանը այսօր ռեսուրսներ ունի ընդդիմանալու այդ ծրագրի իրականացմանը։ Ամենակարևոր հարցը չունի, ցավոք ցել հետևաբար կհասնեն այդ միջանցքը։ Գոնե ռիսկերը կառավարելի դարձնենք եւ փոքրացնենք, այսինքն դա դասական միջանցք չլինի։ Լրիվ միջանցքային տրամաբանություն, օրինակ անձնագրային եւ մաքսային վերահսկողությունը վերապահվի բացառապես Երևանին։ Եվ ինքը հայ միջայլուց ասեն, այն բոլոր ուժերը, որոնք շատ սենց պաթոսով Ադրբեջան Նախիջևան կոմունիկացիային դեմ են, իրենք մի հատ ռիսկ չեն հաշվարկել կամ հաշվարկել են, բայց միտումնավոր չտեսնելու են տալիս։ Եթե Հայաստանը ի վերջո շատ համառի այդ ծրագրերին, ստացված իրավիճակում ես մտավախություն ունեմ, որ Լաչինի միջանցքը կփակեն ուղղակի Ադրբեջան։ Այո։ Ուզում եմ ասեմ, ես ռիսկն էլ կա, մենք կարող ենք ամեն ինչին ոչ ասել, կատեգորիկ ոչ ասել, շատ հայրենասիրական ոչ ասել, բայց պիտի հաշվենք ԱՅՈ-ի դեպքում ինչ ռիսկեր են, կարողանում ենք կառավարենք թե ոչ, ոչի դեպքում ինչ ռիսկեր են, կարողանում ենք կառավարել թե ոչ։ Այս պայի դրությամբ մենք կարծես թե կարողանում ենք ժամանակ ձգել, հա։ Գիտեք, Ադրբեջան ուզում է ամենից ստանալ միանգամից հաղթող երկրի տրամաբանությունը եւ մաքսիմալիստական օրակարգով։ Հայկական կողմը ցավոք սրտի օրակարգ չունի։ Եթե ես լինեի հայկական կողմ, օրինակ բանակցողը ես լինեի, կփորձեի փուլային հանգուցալուծման գնալ, այսինքն ասել, որ մենք փուլային լուծման ենք պատրաստ, օրինակ եթե անգլավների հարցում չեն կարողանում հայտարարի գալ, ես այդ հարցը հիմա չենք քննարկում։ Օրինակ եթե արևելք արևմուտք այդ կոմունիկացիան լինելու է, Նախիջևանին Ադրբեջանին կապող, ի՞նչն է խանգարում, որպեսզի այդ դեպ միջանցքի տրամաբանությունը սրբագրելու համար Հայաստանը հանդես գա, օրինակ արևելք արևմուտք ճանապարհը եւ հյուսիս հարավ ճանապարհը չհակադրելու, այլ դրանց համադրմամբ խաշմերուկ գաղափար առաջ քաշի, որը թույլ կտա, որ Հայաստանի այդ հատվածը հայտնվի կոմունիկացիաների խաշմերուկում, ինչը կբերի նաև տնտեսական աշխուժության։ Պետք է կրեատիվ լուծումներ գտնել, ոչ թե գնալ մեխանիկորեն չէ կամ հա ասել, որտեղ մեխանիկորեն չէ կամ հա ասում են պետությունները կամ անձերը նույնիսկ, եթե կենցաղային մակարդակ է, որոնք սեփական օրակարգ չունեն։ Հայաստանի խնդիրը հիմա դա է, որ չունի սեփական օրակարգ։ Օրակարգ չունի, բայց այդ դեպքում գործողությունները ինչի մասին են վկայում։ Գործընթացները հայկական կողմ, մենք մինչև այս բանը ինչ որևէ գործընթաց չկա։ Իրենք թուրքերը, ադրբեջանցիները, ռուսները ինչ որ հարցում գալիս են կոնսենսուսի, Երևանին հրամցնում են այդ կոնսենսուսը։ Այսինքն ռուսները աշխատում են Երևանի հետ։ Երեքով գալիս են կոնսենսուսի, որից հետո պաշտոնական Մոսկվան աշխատում է պաշտոնական Երևանի հետ։ Հետ սա է օրակարգի սպառ բացակայություն։ Օրինակ իմ ասած գաղափարը կարող եմ վերցնել, շրջանառել, որտեվ դա կարող է իրատեսական լինել։ Եթե ձեր ասածը միանշանակ է, ապա չեն կարող ենթադրել, որ հիմա արդեն կլիներ այդ միջանցքը այն տրամաբանությամբ, որ տրամաբանությամբ պատկերացնում են Ռուսաստանն ու Թուրքիան։ Իսկ ով ասեց, որ այդ ուղությամբ գործընթացներ չեն գնում։ Այդ ուղությամբ շատ ակտիվ գործընթացները գնում են։ Եվ չել բացառվում, որ առաջիկա օրերին, չնայած հերքվում է կամ չի հաստատվում ավելի շուտ ոչ թե հերքվում է, երկրակողմ նոր հանդիպում լինի եւ ձեզ հայտնի կամ մեզ բոլորիս մամուլից հայտնի սլիվներից փաստաթղթերը ստորագրվեն դելիմիտացիայի, դեմարկացիայի եւ կոմունիկացիաների ապա շրջափակման վերաբերյալ։
Հիմա խորհրդարանական ընդդիմությունը դուրս է գալիս փողոց այդ գործընթացները կանխելու համար։ Մինչև այդ էլ մենք տեսանք, որ ազգային ժողովում առաջարկվեց հանդիպում, վարչապետը դեմ չեղավ ըստեյության, բայց նրանք որոշեցին, որ միայն մեկ օրակար կա, որի շուրջ կարող են երկրի ղեկավարի հետ խոսել, դա նրա հրաժարականն է։ Այս գործընթացները որքանով են օգնում Հայաստանին նմանակությունների զարգացմանը։ Ես ձեր եթերում եմ առաջին անգամ այդ մասին ասել ու հիմա համարձակ կկրկնեմ այդ, որովհետև կանխատեսումս դարձել է իրականություն։ Ես ձեր եթերում դերևս հունիս թե մայիս ամսին, իմաստույք չեմ հիշում, ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության վերարտադրության հարցում գոյություն ունի արտաքին քաղաքական կոնսենսուս, որտեղ գոյություն ունի կոնկրետ արտաքին քաղաքական օրակարգ, որը խոշոր խաղացողները ուզում են ռեալիզացված տեսնել։ Սա ակնհայտ է, սա այնքան ակնհայտ է, որ մեծ փորձառություն ունեցող գործիչների համար, որոնք ընդգրկված են Հայաստան դաշինքում, որովհետև ինչքան հասկանում եմ, ակտիվացման նախաձեռնությունը այդ դաշինքինն է, ոչ թե ամբողջ խորհրդարանական ընդդիմությունը, պիտի որ հասու լիներ, վստահ եմ, որ հասու է, այսինքն իրենք շատ լավ գիտեն, որ նախաձեռնությունը Փաշինյանը տրվում է այդ նախաձեռնությանը, որը գալիս է Մոսկվայից։ Հիմա հարց եմ տալի, իրենք անթադ իրենց դիրքավորում են որպես ռուսամետ քաղաքական ուժ, իրենք անկեղծորեն ուզում են կանխեն նոր վտանգը, թե ռուսական կոնֆիգուրացիայի շրջանակներում կատարում են իրենց դերակատարությունը։ Սա մեկ։ Երկրորդ աբսուրդ է խորհրդարանական ընտրություններից ընդհանրապես 4 ամիս հետո պահանջել նոր ընտրություններ կամ հրաժարականներ։ Ես հարգում եմ մեր հասարակության, եթե նույնիսկ համաձայն չեմ, բնականաբար համաձայն չեմ, բայց հարգում եմ հանրային տրամադրությունները, եւ ես կարծում եմ, որ պետությունը անլուրջ մի բան չի, որ 3-4 ամիսը մեկ ԱԺ արտահերտ ընտրություններ անցկացվեն, մանավանդ որ ակտիվ փողոց չեմ տեսնում։ Դժգոյություններ, այո, չափազանց շատ են, եւ իշխանության վարկանիշը իսկապես մեծ անկում է ապրում ընտրություններից, թանկացումներ, տարբեր պատճառներով, մեկը չի պատճառը, բայց սա չի նշանակում, որ վարկանիշի ցանկացած անկումից հետո պիտի կազմակերպենք նոր ընտրություններ, որի ցիկլեր կան, չէ՞, բոլոր երկրներում էլ փոփոխական են վարկանիշները, հիմա իրանք ուզում են կանխեն, թե իրենք ուզում են փլատակների վրա գալ իշխանության։ Այս հարցի պատասխանը ես չունեմ Հայաստան դաշինքի մասով, բացարձակ, որովհետև եթե տեսականորեն ընդունենք, որ 8-ին-9-ին այդ հանդիպումը լինելու է Եռակու, ինչի են 8-ին անում, բայց ինչի հայրենիքը այսօրվանից չեն փրկում։ Ես հանրավակների անհրաժեշտությունը այս փուլում չեմ տեսնում, անկեղծ լինեմ, չկա նման հանրային պահանջ, և չկա նման գեներացիա, բայց իշխանությունից, այո, իրենք պետք է պահանջեն որպես խորհրդարանական ընդդիմություն, երկրորդ ուշ, որպեսզի փակ հանդիպումներ լինի կամ կիսաբաց կամ բաց, իշխանությունը, այո, պարտավոր է վերջ տալ այդ միանձնյա դիվանագիտության խոտոր ճանապարհին և խորհրդարանական ընդդիմության հետ մանրամասն ընդնարկել բոլոր այն փաստաթղթերը հնարավոր, որոնք պետք է ստորագրվեն։ Դելիմիտացիան, դեմարկացիան, ես չգիտեմ, ոչ առաջարկանողի անկեղծությանն եմ հավատում, ոչ մերժողների անկեղծությանն եմ հավատում, իրենք երկուսն էլ խաղում են, այսպես իմ տպավորությունն եմ ասում, խնդրում եմ որևէ մեկը չվիրավորվի, կրկնում եմ խոսքս, ոչ թե ամբողջ խորհրդարանական ընդդիմության, կոնկրետ Հայաստան դաշինքի և քաղաքացիական պայմանագրի մասին է։ Իրենք երկուսով խաղում են, իմ տպավորությամբ իրենք շատ ավելի ընդհանուր գծեր ունեն, քան հակասություններ, և շատ խելոք կատարում են իրենց դերը, որ յուրաքանչյուր իր դերը, որ նրանց համար գրվել կամ կանխորոշվել է Մոսկվայում։ Այդ դեպքում պատիվ ունեմ դաշինքը, ինչու միացավ
Հայաստանդաշինքին կարող էր չէ ընդունել առաջարկը։ Ես չեմ նկատել, որ միացել է, որտեղ իմ համար ֆրակցիայի ղեկավարի հայտարարությունն է իմ համար հիմք, ես իրենց ֆրակցիայի ղեկը, դրա համար եմ սահմանազատում անում, սա սիմպաթիաների, անտիպաթիաների խնդիր չունեմ։ Հանրապետական պատգամավորի շուրթից նման հայտարարություն լսել եմ, բայց լսել եմ նաև պարոն Վանեցյանի ստուդիաներից մեկում հարցազրույցը, որտեղ նա ասում է, որ այս պահին հարավակային պայքարի անհրաժեշտություն չի տեսնում։ Հասարակությունը դուք համարում եք, որ այս պահին պատրաստ չէ։ Հասարակությունը կարա միշտ պատրաստ լինի, օրակարգը որն է, այ հավաքվում են ամսի 8-ին, որ ինչ անեն, կանխեն այդ փաստաթղթերի ստորագրումը, ես ասում եմ, դա հնարավոր չի կանխել, որտեվ ամբողջ պետությունը չունի դա կանխելու ռեսուրսելուր, մնաց մի հատ ընդդիմություն ունենա, որը շատ կասկածելի հասարակական աջակցություն ունի։ Հավաքվում են այդ դեպքում, որ ինչ անեն, բայց պետք է պահանջեն այո Փաշինյանից, որ գա փակ հանդիպումների եւ միջև վերջին ստորակետը իրենց հետ փակ ռեժիմով մենք չենք նեղանա մյուս ընդդիմադիրներս քնարկի, հետո թո մեզ էլ այդ փակ քնարկման արդյունքում ասեն յուրաքանչյուրից դեր ռիսկերի չեզոքացման արցում, որը կարող է լինել։ Ես էլ կգամ ձեր ստուդիա, պետական միասնական օրակարգ, ազգային օրակարգ կլինի, դրա շրջանակներում իմ առաքելությունը կկատարեմ։ Սա այն խնդիրն է, որ ամբողջ պետության ռեսուրսը չի բավականացնում, որ դիմադրենք այն նախաձեռնություններին, որ մեզ հրամցվում են։ Հիմա մեր խնդիրն է այդ նախաձեռնություններին առկա ռիսկերը մինիմի քչացնել կամ չեզոքացնել։